And as we said, we're interested in stories from the genocide that you can remember. So if you can tell us where your families were from in Turkey before the genocide. Ինչպես շացինք բաղությունը բացազրույցի սկսի ձեր ասմանության ժամանակն է գիշեք ձեր ուրգեան ձեր կամ գիտեք ձեր ընտանիքները ուրգե եկած են անշուշտ նախքան ձեր ասմանություն Իմ ծնողքս անշուշտ բաբայիս կողմեն, հորս կողմեն լուրա մուսալերեն Թուրքիայի մուսալերեն անշուշտ չարտի ժամանակ փախեցան եւ հաստատվեցան Կեսաբի մեջ Կեսաբի մեջ արդեն երբ որ անդեղ մնացին մինչեւ հիմա ջեր բաբայիս կողմեն բաբաս մահացած է բայց հոր եղբայրս հորքուներս այդտեղն են բայց մենք բնիկ բան մուսալերեն ենք իսկ մամայիս կողմեն Սկանդարոն վստահ որ գիտեք Սկանդարոնցի են նորեն հաստատվեցան Հալեբ Ալեվս ինչպես միացան հայրս եւ մայրս յետքը չեմ գիտեք Ես իմ դեդես սասունցի է Չարտի ժամանակ Հալեբ հանդեղ կացին հաստատվեցան եւ անտեղ շարունակեցին կյանքերնից սասունցնիկ Are there any other stories that you've heard from your grandparents or others about how they came to Syria during the genocide or other things that they told you about life in Turkey? Կան որևէ պատմություններ, որ ձեր մեծ հայրերեն լսած եք կապված իրենց կյանքը նախքան ցեղասպանությունը Թուրքիա մեջ կամ տեղահանության հետ կապված պատմություններ։ Դե իբր դեղեցություն ոչ, բայց ինչ որ գիտեմ ես իմ մեծ մայրիկս, բաբայիս չարտի ժամանակ ինչպես որ փախեցան լեռները ասիանի, դե մինչև որ հաստատվեցան Կեսաբի մեջ։ Իբր մանրամասնություն չկարողացանք դեռ փոքրենք, չկարողացանք հասկանալ։ Ես չհասապամել սելու փոքր էի մերան Չէ, քանի մեր մոտ ավելի մոդիկ ենք սահմանը ուղղակի ճիշտ 500 մետր հեռավորության։ Ադի է որ ավելի պատմությունները զարգացած է մեր մոտ, գլսենք որ ինչպես փախան, ինչպես այդ գիշերները որ լեռներում վրա մնացին, ասիր։ Դեղեցություն չունենք, մանրամասնություն չունենք։ And then do you know when your family moved from Kesab to Aleppo? Իսկ Կեսաբեն երբ տեղափոխված եք ձեր ընտանիքը Հալեբ կամ Դե հայրս որ ամուսնացավ անշուշտ Հալեբ հաստատվեցավ։ Մենք ամառները որ դպրոցները վերջանալ Կեսապ կփաթրվենք, ադի 3 ամիսի 4 ամիս այնտեղ անցնենք այդ ծմերվա Հալեբն ենք, բայց մենք բնիկ Կեսապցի ենք։ Did you notice a big difference between Kesab and Aleppo amongst the Armenian community or? Համայնքի առումով հայ համայնքի առումով շատ մեծ տարբերություն կար, Հալեբի հայ համայնքի Կեսաբի։ Do you have any stories of what it was like for your families to restart their lives in Syria after the genocide? What kind of work they did? How they got along? Իսկ հիշողություններ կամ հուշերունիկ պատմություններ գիտեք, թե ինչպես էր ձեր ընտանիքներուն համար նոր կյանք սկսելը Սուրիայի մեջ ցեղասպանությունն հետո։ Ինչով զբաղված են կամ ինչ կյանք ունեցած են։ Կյանքը շատ բաներ բարձ էր, օրինակ անշուշտ է որ մենք աղքատ ընտանիք ենք, բայց օրվա հացուդող, աշխատող օրվա հացուդողն ենք։ Դե մասնավոր մամը չի գար, այսօր աշխատից, այսօր գուտես, ասի էր։ Մինչև հայրս արդեն մահացավ, շատ ավելի դժվարություն ունեցանք կյանքի։ Ետքը մենք արդեն մի քիչ բաներ ենք, երիտասարդ եղանք, ասենք որ պետք է որ դուրս ճանապարհենք, ես 8 տարի Դուբայի մնացի։ Դուբայի մեջ լավ էր, մինչև որ սկսանք շունչ առնել, աշխատանք ասի անի, իդ 8 տարի հետ որ վերադարձա, ասի վեճ պիտի լինել, ես ուդարության, անշուշտ է որ դարձա եւ ամուսնացա մնացի Հալեբ։ Ընդ ընտանիքը ցեղասպանությունն վեր Սուրիա մեջ հաստատվել է այդ Ոչ մի բան չեմ հիշի, որտեղ իմ դադիկներս երբ մեռան, ես 6 տարեկան էի։ Ու մենք բարձ աղքատ ընտանիք էինք, աշխատենք, ուտենք, բաբաս արդեն փոքր եղած ժամանակից մահացավ։ Դժվարությունները շատ էր, մինչև որ ամուսնացա։ We'll come back to more later, but both of your childhoods, can you tell us what neighborhoods you grew up in Aleppo? Որ շրջանի մեջ ապրած եք Հալեբի մեջ, որ Սուլեյմանի։ Ջանշուշտ ամուսնանալես Մանկության ժամանակ։ մանկության որտեղ մեծացեք։
Մենք հիմա մեր շրջանը որ գսեն արաբերենով են Սիրիան, հին Սիրիանը, Մենք նոր գյուղ։ իրենք նոր գյուղ։ Can you tell us about what going to school was like? Did you go to Armenian schools until what year you studied? Դպրոցական կյանքի մասին ինչ Դպրոցական- հաջողացեք, ինչպես էր կյանքը։ Ամենասիրուն բաժինը արդեն մենք ասկային հայկական ասկային դպրոցներ ավարտել ենք։ Դե միջև ես արդեն ուսումս չի կարողացա շարունակել, ավելի ուզեմ որ աշխատանք, գիտես ժամանակը որ գար քեզ մի աշխատանք կբան չէ, որ դա մոտ ավելի զորացնես, մենք ալ երեխա ալալով ստիպեցանք որ գեստ թողել։ Ես միջև 7-րդ ավելի չի կարողացա շարունակել։ Հատկից մեջ արդեն իդ կորձի սկսանք։ Շատ հաճելի եւ մեր հայկական ասկային դպրոցները որ կան, մենք դպրոցները կացել ենք։ Ես ալ ասկային դպրոց կացել եմ Սահակյան վարժարան։ Մինչև 7-րդ կացի, որտեղ բաբաս մահացավ, քիչ մենք 10 բզիկ ենք ունի մեջ 5 եղբայր ենք, քիչ տրամինեղություն, սկսավ մեծը ես դպրոց գցեմ աշխատիմ, ասցեվով դպրոցը վրան ես գնաց։ Դուք եք կամ Չէ, ես դամիջնեկն էի, բայց մեկը մույսին օգնելով 10 բզիկ ենք դասնի։ While you were in school, were there other activities you did, whether they were Armenian activities or things you did with friends? իսկ բացի երասարդ տարիներում կամ դպրոցական տարիքի ժամանակ բացի դպրոցեն ինչով զբաղված եք լայական համայնքի մեջ կամ ընկերական միջավայրի մեջ ինչ զբաղմունքներ ունեցեք։ Ասեմ քեզ ժամանակ չկար։ Դրամատրված էինք կորձին միան։ For both of you, what did it feel like looking back at such a young age to start working and helping your family? Was it a lot of pressure, or did you feel like you wanted to do it? Հիմա որ իդ գնայիք երկու կդալ որ շուտ տարիքի ստիպված եղած եք աշխատանքի մեջ մտնել իդ նայելով հիմա կնայած տարիքեն ինչպես շատ ճնշում էր թե դուք դեզ համար ճշմարելի բայց ընդունելի եղած է որ Ստիպողական ընդունելի, բայց ջնշումը շատ էր։ Օրինակ համար ինչպես որ մահին իդ դեռ ջնշումը շատ ավելի էր։ Օդարության այսօր թիրուն չէ 8 տարի անցնել եւ հասցնել իդ կայլևս որ քիչ ավելի հանգիստ ելա, ասի որ պետք է օդարությունը վերջ տնենք։ Ես ան դարիքի մասա որ պետք է այլևս ամուսնանամ։ Ադի որ իդ հալեպ որ դարձա զանոթացանք եւ Ալտիրոջ Չէ, անշուշտ կորզի ժամանակ դժվար գտավ միշտ կնստես գնաց որ ես աս բարակային պետք է ես դպրոցը լայի, աս դարիքին ես պետք է ասին ջուրը մտնեի։ Դժվար էր, բայց ստիպված էր։ Ավելի բզիկ կա ադնոստով հասնի։ Also, when you were growing up, so you were in a more Armenian neighborhood, and this was more Assyrian. Did you feel like you spent most of your time with Armenians, or what were relationships like with non-Armenians? Մեծնալու ժամանակ դուք լալով հայկականն ավելի թաղամասի մեջ դուք սուրյանիներով շրջապատված ինչպես էր շփումները ավելի շատ հայերու հետ շփված եք ավելի շուտ թե նաև արագ ոչ հայերու հետ Չէ, շուտ է որ շփումից գրնամսել քեզի որ հայերը 80-ը որ հայեր 80%-ը որ հայերու հետ էր շուտ է որ իսլամն ալ գար, արաբախոսն ալ գար թե երկու գոմին ալ որ գա, լավն ալ գա, քեշն ալ գա Normal է, բայց շփումից ընդհանուր իբր եղբայր ունեն, իբր մեր մոտ զադողություն չի գար։ Մեր մոտ զադողություն չի գար, այլաս միանց սա բادرազն էր, որ սկսանք այլևս խղճել, բարեկամը այլաս կե պետք է որ սկուշ մնաց, պետք է որ արաբախոզը պետք է սկուշ մնաց։ Բادرազմի շրջանն է որ ասի մենք սովորություն ամ գանուս ստիպեցանք սովորել։ Դե ոչ հատկից առաջ բան չի գար։ Շփումից հայերու հետ էր, այլաս կե հետ էր, արաբախոզի հետ էր։ Յամքինից եղբայր օրեն մեծած ենք, բայց սա բادرազմ է որ բանը ցանից մեր մեջ չենք։ Ես մի ամեն բան պիտի ավելցնեմ, դեսեմ որ այո շփումնից հետերներ ամեն ինչ մեկ քաղաքի մեջ կապրեինք, բայց մեր կողմ բացարձակ արգելված էր մեր հայ աղջիկները այրասկի հետ շփվեն իբր ամուսնություն, ոչ այլ մեր հայ դղակը իրենց աղջիկներուն գմոտենան։ Քույր եղբայր հարազատ բարեկամ ենք, բայց թունք ու գրոնկը բայ իմես մեր կողմ։
Ասի ամենակարևոր գետն էր մեր կողմ, որ մենք մեր համայնքը բայեցինք, մեր ազգը բայեցինք, հայը հայ։ Նույնիսկ Արաբախոսի որ դղա որ քրիստոնյա գտլա քիչ դժվարություն գտլա, ինչպես պիտի արնես, բայց այլասկի բնավ։ When you went to Dubai, you said it felt like a stranger country. What was your time like there, and why didn't it feel as comfortable as Syria? Դուք Դուբայի մասին խոսելով նշեցիք, որ օդարության մեջ էիք, ինչն էր հոն դարբեր, ինչպես էր կյանքը ձեր հոն եւ ինչով դարբեր էր Սուրիայում ձեր համար։ Իբր դարբերություն կար, դարբերություն, քանի ժողովուրդ դարբեր են սիրիացիներն, մեր արդեն ժամանակը ընդհանուր ժամանակից գործ էր։ Այո, հայություն կար, լավ ակումբներում մեջ մտա, ակումբի դղայինք Դուբայի մեջ, մեր հայությունը այնտեղ մեկ ցերկ էինք եւ շատ բաներում մասնակցեցանք, մրցումներ ունեինք, լաստերու մրցումներ ունեինք ծովի մեջ, լավ դերերու կհասնեինք եւ մասնակցեինք միշտ խրախճանքներ ունեինք ակումբի, այս բաներով էինք որ ժամանակից կանցնենք, բայց հայ ասելով։ Թե ոչ, հիմա իրենց հետ մենք շփում չունենք, իբր իրենք դեղացի ասելով, բայց մեր քաուտը որ գար հայկական էր, հայեր դասատներ որ գային, Սիրիայից դրակներ գային, Լիբանանից գային, ամենքս մեկտեղ հայ ենք։ And then when you came back to Syria, can you tell us about how you met each other and getting married? Գնանք պատմել ինչպես վերադարձան ես չես անտիվեցակ իրար եւ Կյանքիս հաճելի օրերներ այս։ The most pleasurous times or days of my life. Կյանքիս ամենահաճելի օրերներ։ Անշուշտ է որ նոր դարձել էի, մի հատ ընկերն ունիմ, քսանամսել ես եղբայր չունիմ, բայց ինձ եղբոր մի ավելի մոտ ընկեր էր, քո վայցելության կացեր էի։ Ուսուցե պես սուրճ խմենք արդեն, միջան գինս լինդան անցավ։ Այդ անցավ չի մեր սրտից նույնացավ։ Սիվեր ասախ չի գնաց։ Շտացեով։ Ահա այո հոգնեցուց ինձ հոգիս անեց, բայց Is this how you remembered the story too? Դուք անցավ գեչեք բանցին։ Ճիշտ է, սա ձանվեն անհանգ է, մատիք ու չարչարանք կար, անշուշտ ես շատյուն գնեի գոպ այդ։ առանց մաստ։ Արած մանամասություն վիճի դամավեն։ So you got married and moved. Where did you move, and what kind of work were you doing? Ամուսնությունն վերջ ուր որ շրջանի մեջ տեղափոխվեցաք եւ ինչով զբաղվեիք աշխատանքով։ Նույն շրջանի մեջն էինք, Սուլեյմանի շրջանի մեջն էինք, անշուշտ է որ զադվանք, ասենք զադեն դուն վարձեցինք եւ նստանք։ Ես մի հատ արդեն կորց կդել էի վարորդ ասելով, շատ լավ դերն էր։ Այո, ճիշտ շատ բարձ էր մեր ապրուստը, բայց շատ ուրախ ենք եւ պարտիրոջ մինչեւ այսօր ուրախ ենք։ Շատ բարձ դունը բարավ, այո, բայց սիրտենից բաց մաքուր այդ ցևով երկու տարի այդ ցևով մնացինք, մինչև արդեն դղայիս հղի մնաց, դղաս ծնտապերեց, վերջ ասված մեզի թուր բացավ, կորձ փոխեցի եւ թուր բացավ։ Were you working as well? Դուք աշխատեիք ամուսնություն։ Ոսկերիչ աշխատեի, բայց մինչև դղաս ծնտապերեցի, կորձը լավացավ, ես տուն նստա։ And what was your new job that you found? Նոր կորձը որ դա։ Նոր կորձը որ կդանք մեր շեֆերը որ գային, բարբեդես գնամսել քեզի որ Սուրիո հաս չեղերեն, որ շատ հայտնի մարդիկներ են, աշխարհային հայտնի մարդիկներ են, փախտը փերա որ իրենց անձնական դրայվեր դերնին։ Ուղղակի դրայվերը եւ բադիգարդ դերնին կալեին։ Նորեն մոդավորապես 8 տարի մնացի դերնին։ Կորձը միշտ ապեր էր։ So you have your one son. Did you have other children? Ուրիշ զավակներ ունեցաք։ Աղջիկ ունեցանք։ We had a daughter. And what was it like raising them in Aleppo? Was it very different than your childhood? Ինչպես էր ձեր զավակները մեծնել Հալեվի մեջ արդեն ձեր ընտանիքը դարբեր էր ձեր մանկությունն։ Այո։ Շատ նախքան ագումբներ, գիրագնորիա, եկեղեցական կրթություն, հայկական դպրոց, դասի հետևող։ Մենք միշտ կուզեինք որ այո մենք ալ մանուկ էինք մեծանք, բայց շատ բաները զրկված էինք, թե ոչ ծնողնի զրկեցին չէ, բայց ստիպողական բաներ կար մեր վրան։ Մենք հատի օրինակ առնելով մեր վրան, որ
պետք չէ զրկվենք։ Այսօր երեխան իրավունք ունի։ Մենք զրկվանք, բայց չէ մինչև այսօր ցերքես ցեգածին չափով չանան որ չի զրկան։ Is there anything else about your life in Aleppo before the war that you want to add? Պատերազմեն առաջվա հալեբից էր կյանքի մասին որևէ բան կա, որ կուզեք ավելցնել։ Երանի ադորել դառնա։ Քսենք Երանի։ They envy those days. They want those days to return. Շատ անկիստ կապրեինք, մանավանդ կորձս որ գար պարտիրոջ։ Դեր եթե դեր նորին երկու տարի վստահ որ շատ ավելի լավ դիլայն, ոչ մեգուն բագաստյուն ունեն։ Ոչ թե որ ծրուխի սալնայող ես էի, դեր մի քանի ամոթ մեկ խոսի, մի քանի ընտանիքներ կային։ Ցես բادرազմ մեջ կենես կտրեց։ Before 2011, were there any signs you saw that something was going to happen in the country you thought, or that the politics were changing? Նախքան 2011-ը որևէ նշան, որևէ նշույլ կար, բանիմը որ քաղաքականությունը կփոխվի, որ եւ գնալ ալբամ սկսի։ Շատ մենք կսկայինք թե խանգարված վիճակում կա, բայց բան չի գար, զարկ չգար, բան չի գար, բայց գարավարտությունը իբր բեդություն խանգարված կա։ Սկսան երդասարտները հավաքել, երդասարտները ասելով ան որ փանդարգյալ էր ժամանակին եւ դուրս արցակված էր, սկսան իդ ադոնք հավաքել, դարօրինակ թեմքերով, երեսներով շատ որ այդ հարցեր ունեն, սկսան ադոնք հավաքել, բայց չենք լեր թե ինչ քաղաք ինչի կերտավոր, ինչ կդառնավոր։ Որ հարցնենք չենք հասկանում։ Մենք ասենք քաղաք ավելի ապահովենք որ բադ մարտիկ հավաքվին ու միջա մեկ պատրաստվի կեո պատրազմի եւ լուրջ ունի։ Աչքերից բացին գալու պատրաստ կա։ So what were the first signs or effects that the war had on you? Առաջին նշանները եւ առաջին աստեցությունը որ կյանքը ծեր կյանքին վրա աստեց պատերազմը ինչն էր։ Առաջին աստեցությունը որ եղավ արդեն վարպետներուս հալեբեն փախելը։ Երանալը, քանի վտանգի դագին։ Դեր bileng որ հերացան հալեբեն ես մնացի հալեբ։ Արդեն ճամփաները փակվել էր։ Ճամփաները կոծվավ 6 ամիս հալեբ մնացի։ Ադի արդեն սկսավ առաջին աստեցություններ։ Անկորձ եւ ինչա որ բահեր էինք, սկսանք ադի ուդել։ Ոչ ես միասին որ մեգում չսկացնեմ թե բագաստյունը, թե ոչ իմ ընտանիքսերն։ Ասի առաջին աստեցություններ։ Արդեն արկից վեճ խնդիրները սկսավ։ Բախտությունները շատ են։ Are there any that you feel comfortable sharing? Կան բացություններ, որոնք հանգիստեցակ կիսվելու կամ բախմելու։ Չէ, ես բան չունեմ բախմեմ։ Արդեն որ վարպետներս փախանքացին 6 ամիս վերջ փախտ եղավ որ գրնում ես իրենց հասնել, իրենք ինձ ուզեցին։ Կացիլի բանան անշուշտ է որ Ondեղ մնացինք գինս բզդիկներս հալեբ էին։ Շատ քեշ վիճակի մեջ։ Ամեն օր երախոսով վախցնել ինձ ուզեն։ Աշուտ ինձ ուզեն որ գարնամ բարբետներուս հասնել։ Վախցնել, վախի ստրեսի մեջ ապրեցնել, մինչև մորս դունը գրցան հասնել, ուզեն ինձի բռնել։ Արդեն ես փախել եմ։ Սկեցիլի բանան փախ։ 10 ամիս մնացի, մեջ անգինս եւ բզիկներս հալու։ Ոչ ինք կրնա մոդենալ, ոչ ես կրնա մոդենալ։ Ինքը մոդենա ջամփա չի գա արդեն, ես մոդենան վտանգի տակ։ How was it for you being alone with your kids? Ինչպես էր ցեզի համար մենակ մնալը ցեր բզիկներն։ Շատ դժվար էր, որով ինքը 6 ամիսը որ սպասեց մինչև վարպետներուն հասներ, արդեն ես իմ դունս կացած էր, երկու հրթիռ գերած էր, տապարական վիճակ էր, եւ գիցան կուրկուլու վերջ ասինքն Հակոբին բիտնեն, պետք է փախեր։ Վարպետներուն կով հասա, ես մնացի բզիկներուն հետ, հերացայներ, անձնական մոբայլից ամուսինը դուր է, բիտնենք, եւ չպատասխանեի կամ սեր խոսողոց եմ չգիտնաս ով ես, ավոր մեծ խոսքեր ուտեի, կփագեի երապարս հերախոսին գզանքեին, միշտ վախի մեջ էի, միշտ կալածադենս երկու ընկեր ուների Հակոբը, միշտ ընձիգսին Եթե հաց պիտի քննես, մեզի լուրդուր կոնեմ հետևետ կարենք։ Կոնեմ իմանանք, թե թուն պամի եղավն է, կիտնանք, որ ով է ընողը կամ ինչ եղավ, շատ մեծ վտանգի մեջ մնացի, դերմը հասա, որ
փոցվավետս դժվար էր քիչ։ Շատ կփորձեի բզիկները չգիտնան ինչ կլագոր, բայց միշտ կսեի մամա, նորեն տելեֆոն եկավ մեզի։ Պապային գլուխը գուզեն որ նորեն դեր 5-6 16 տարեկան աղջիկս 4 տարեկան շատ փորձեցի, բայց տելեֆոնը դիմացը գտա որ գես գիշերին օպիցային է։ Անցուցինք կամ չէր։ Բայց մեկ հարցը որ կար կյանքի ամենադժվար հարցն էր, կյանքի ամենադժվար գեդն էր, որ ասված մարդու ցույց չի դա, երբ երեխաներս 12 օր իրենց ձեռքը մնացին։ Զավակներս, մայրս, ինձ մեծ քույր եւ երկու աղջիկ։ Անշուշտ է որ ես Լիբանան մնացած ադենս 10 ամիս գրեթե Լիբանանն էի, զավակներս միշտ աչքիս դիմացներ։ Գինս գնահատի գործողություն միտաներ, որ չի գնար կա եւ ջամփան ռիսկ էր, շատ մեծ ռիսկ էր, որ կա։ Միշտ կսեի զավակներս ղրգե, թող կան մնան, կովս թող մնան, ետքը, տունանան կեսկնես գործողություն կվերջանա, ղրգեմ քեզի հետ։ Արդեն մեծ քույրս ինքը առաջարկեց, որ ես կբերեմ զավակները դասավ, գինը հանգիստ ցկե։ Շատ լավ։ Արավ եւ եկավ կովս։ Քույրս, աղջիկները, զավակներս եւ մամաս։ Իսկ երբ եկան 15 օր մնացին իմ կովսում, կյանքի ուրախությունս էր։ Անշուշտ 15 օր շատ հաջողով անցավ, ետքը գիտես, քույրս ամուսնացած, պետք է որ ետ դառնա ամուսինին, կարևորը աչքերս կիշտալցի զավակներով, ասենք ետ դարձնենք։ Իսկ վերադարձին Հալեբ չի մտնել են, մոտ 5 ժամ առաջ ճամփան, ծայրահայները գեցուցին, լման ավտոբուսը։ Իսկ երբ ավտոբուսը, լման ավտոբուսը ժողովուրդը իջեցին վար, անշուշտ է որ իրենք երդասարդ կպնդրեին որ ճանաչին որ քրոջս քանի մագանուններու մոդեցումները գա որ Աթիկյան, քուրես Աթիկյան, երեխաներս Աթիկյան, մեր վախ այդեր որ զիս ճանաչեին եւ զավակներուս առնեին իբր մագանունով, իբր ասկանունով։ Կարևոր է իջեցուցին արին։ Բայց մենք չենք դե թե հարցը ինչ է, արդյոք ինձ երկբան չենք, ինչի համար է չենք երբ, ոչ ես կրնամ մոդենալ, ոչ ենք։ Անշուշտ է որ երբ իջան բասեն, ես լուր չունեի Լիբանան, բայց ամեն 5 ժամ, 1 ժամ անգամ քրոջս հետ գաբեի, թե ինչպես հասակ, ուր եք, ինչ է, ճամփան շատ երկար էր։ Վերջին անգամ սկսավ այլևս հեռախոսները անհասանելի։ Միտքս սպաղով թե ուր են։ Արդեն 1-2 ժամ վերջ է որ գրծա ետ գաբիլ, քրոջս հարցի թե ուր հայք եգուր նայր ուր են կսավ։ Ասի չիմ հասակ, պետք է որ հասնեիք իմ։ Սավ եգուր նայր ուր ենք իմ հասավ, մի երգնցներ։ Ասի հասկացուր ուր ես ինչ ես։ Սավ մեզ ինչ եցուցին։ Ասի ուր եք, սավ ասինչ տեղն են, ասինչ քյուղն են։ Լավ ինչ, նստեր կսպասենք, սավ չեմ կլեր, մեկը բան չխոսի որ։ Արդեն այդ գիշեր ինչ այնտեղ անցուցին, բայց ինչ վիճակի մեջ էր, մեկ Աստված գիտե։ Ես խենթ վիճակի մեջ, որ այլևս վերջացավ, ինձ ցերկերին անցավ վերջ, այլևս պիտի YouTube-ի մեջ պիտի տեսնենք, որ ինչպես կմորթվին, որ կամ ինչպես ինչ կլավոր։ Գինս լրիվ դրծուց, որ մեկին պիտի հասնեմ, որ մեկին պիտի ինչ ունեմ, ինչ հասկացնեմ։ Ռելաքս, հանդարտիր, բայց հանդարտելու հույս չի գա, որովհետև գիտեմ երեխաներս ուր են, ընտանիքս ուր են։ Մինչև հաջորդ արդուներ արդեն, այսպես նստած, ոչ մի բան ուղել չաշխատել։ Ետքը միտքս ինգավ, այդ քյուրին մեջ մեր վարպետներուն վիլային բահագը որ գար շատ ծանոթ է ինձի, բայց գիտեմ աս քյուրին էր։ Ասի փորձեմ նայեմ, բայց ինչ որ գիտեմ աս մարդն ալ իրանց մեն է վերը։ Բայց մեր մեջ շատ մոդերնություն կար, այլ ասկել։ Ասի փորձեմ զանգել։ Զանգեցի։ Ետքը որ զանգեցի, մարդը շատ լավ ձևով պատասխանեց, ես չէի ուզար անշուշտ, պատասխանեց, սկսա լալու հեռացանի մեջ, թե ոտքդ բակնեմ, երեխաներս ընտանիքս կողդ է, մի ջարմար է, եթե կրնաս, ուր են ինչ են արդեն զարմացավ, ասի, որ գետնին չեմ գիտեր, հիմա քեզ գրոջ ստիլը գուարգեմ, դու նետը գապիր նայ ուր են ինչ է,
բայց ով թիվ ուղարկեցի սավ փագե, ես քեզ գցանեմ թու միցայներ։ Արդեն երբ այդպես սավ գասկածի մնացի, քանի գիտեմ ինքնալ իրենց մեներերը միշտ ավելի վախս ավելի եղավ, բայց համբերան ուրիշ ճար չունեմ։ Նստեի համբերեի 1 ժամ, 2 ժամ ցայնող չկար։ Համբերանքս չի մնաց։ Սիզ անկեմ նայեմ ուր են։ Փախտս գիրեւի այդ ժամն էր։ Զանգեցի քրոջս։ Չէ, զանգեցի նույն իր մարդուն զանգեցի, բարեկամին, սա ծնողքը հետս է սա։ Երեխաները հետս են սա, մի վախնար։ Ինչպես չի վախնում, սի ցան լսեցու։ Արխոսել։ Խոսեցա, քրոջս հետ խոսեն շուտ։ Ոչ ինքն կնա որ խոսի, ոչ ես կնամ որ խոսի։ Մի անգուլան կերացանի մեջ մեկը մյուսին չի, բայց կարևորը ապահովեցա։ Ցեվը որ իմանաս թե ինչպես գնաց այդ դերին քաշեց հանեց ադիալ իրեն քաչություններ թե ինչներ չեմ հասկանում այլևս բադարհացն էր որ միասին գերանք չեմ օրցած մարդը ասված երեխաներս երեսին նայեցավ ասմարտ անշուշտ որ ասմարտուն պատճառով աս ընդհանուր որ իմը բացմեցինք ասի թերևս շատ գրճատված մանրամասնություններ կան անշուշտ Լինդային վիճակը որ գար հալեբի մեջ ուղագի խելքը դրծուց դեր մինչև կպատրաստվել որ ցևը հակվի իրենց պես եւ անշուշտ ջամփամը գա որ պետք է իրենց մեջ են իրենց գոմերն անշուշտ պետք է 4-500 մետր այդ ջամփան այդ ցևը հակված վազելով թե ոչ սնայպեր կա այլևս ինքը այդտեղը վազեց հասավ չի հասավ վերջ այդտեղ սնայպերը գզարնեն Միջև ադիբիդիաներ։ Ես ամեն 5 վարյան անգամ ամեն վարյան գզանքի եղբայրներում, որ 5 եղբայր ունի։ Ամեն մեկում գա սպրեյ, թուրը վրան գղբեք։ Գիտեմ որ ինչ է։ Լով լորիվ իմ հետ խոսել չէր ուզել միջև։ Երբամ զավակներս ես պիտի բերեմ ասել։ Սև պիտի հակվեր, եղբայրներն էին որ պարտիրոջ օգնեցին զիս։ Իրեն բանդարգելով օգնեցին զիս։ Թե ոչ վնասեր է զավակներս, գինս ընտանիքս Что իրավունքն է զավակ։ Անշուշտ որ այդ մարդը երբ իրենց անդերին հանեց, երբ սկացին որ լավ է ապահով դերեն, ապահովելով կարևոր իրենց սերկերն հանեց, յետքը մարդը ասավ մի վախնարսավ ես կովս դուն պիտի դանիմ իրենց, բայց ասավ միան թող չիմանան որ հայն։ Ասի ինչ կուզես էր կարևոր գիտեմ ապահով դերեն։ Արդեն ես քրոջ սալ գա սպրեյ թե ինչպես որ գխոսի ինչպես ինչ որ ուզե ինչպես որ գխոսի այդ ծավով կարեցեք ցերաբահովության յետևն է ասել մարդը արավ իրեն դունը դարավ հակուսնին փոխեցին իսլամական հակուսնը որ չիմանան որ հայ չնե հայ ասելով մի մորտ 12 օր այդ ծավով մարդը ինքը բահեց ոչ մեկ մարդ մոդենալով ան որ գահարցնեցես դուք այլասկեք արդեն պիտի չի երեք բայց դեսնես հագարակ մարդ հարցուց մարդ տեսավ ծեր հակվածքով ասեք որ մենք հայ չենք Ացեվով 12 օր այդտեղ մնացին։ Արդեն ճիշտ 12 օր անցել էր, պետք է ջար չի գա։ Մի ոյե մեկ ծևով պետք է որ այդտեղին հանենք դուրս։ 12 օր այդ ջարին հետևն էինք, մինչև որ վարորդ մի եկավ, այլևս ինչ պիտի քեզ գամ շատ ուժեղ, սիրտ ուժեղ կար անցմներ, գամալ անխելք մեկներ։ Պերին որ իբր թե ինքը աս մարդը, աս քյուրեն իրենց կողմեն Մինչև մեր զորքին գոմ պիտի հասցնե, որ հոմս քաղաքը գա, քյուրեն մեկը, ասել է, որ ես կդանեմ։ Որով ոչ մի մարդ չի գարա, իրենց գոմեն մեր զորքին մոդենալ, ոչ ալ մենք կնանք մեր գոմեն իրենց աս մարդը, ասավ ես կդանեմ։ Ես կդանեմ ասավ, բայց գասկածի դագ էինք, արդյոք ուր պիտի դանես։ Պարտիրոջ։ Դրավ օտոնն աշխատուց և մինչև հոմս։ Բայց վախն էր, որ ինքը քրոջմովս պաշտպանված էր, քրոջ սկսել միշտ, որ եթե ես ծեր զորքի թիմաց հասնեմ, դիս կմորտեմ, քուրիսերը մի վախներ, տուն մի անկալ է։ Երբ կհասնեն հոմսի առաջի կիձը, որ մեր զորքը դեղն են, կհասնեն, անցնակիները նայելով զորքերն ես, կհասնի վարորդին, անցնակիրը նայելով, մարդան կզարմանա զինվորդի որտեղից եկերես, ինչ սիրտով եկերես։ Վարի չեպսած ադեն արդեն քույրս ինքը կհասնի,
իրեն գամոզև որ թե ասմարտն է մեզ ազատեց ասմարտը որ չէ մենք վերջացել ենք եթե իրական սիրտ ունիք այդ բարիկտունը որ պիտի անես թող երթանք նա երեխան Աստված մի որ Փարեսիտ մեկ ելավ, Փարեսիտ զինվորն ուներ, իդ անցնանկիրը դարձուց իրեն։ Սա իդ գյուղը դարձի, բայց առանց մեկ դեպ նայելու։ Մարդը փողնալ արավ, անցնանկինն արավ, իդ ճապա դարձավ։ Բայց այդ մարդը որ չլար, անգարելի որ մեկը գնա հասցնել։ Արդեն ապահովեցան, մեր զորքին, մեր շրջաները մտան, ադի ամենամեծ պարկն էր, բայց կմնա գինես որ չէ ոչ մեկ բան միան գուլար զավակներս պիտի տեսնեմ բայց հոմսկյոյի մեջ ենք մինչև իրեն զավակներու 18-9 ժամ ճամփակ ուզես եւ ճամփաները ռիսկ փագին նորեն կիծածեն իդ չի մնաց բայց վերջավորության մայրը շատ զորավոր ռիսկի մեջ մտավ առանց մեկում բան ասելու այդ գործողություն էր հանկիստեր լսեցինք որ մի քանի ժամ ճամփան բացվել էր արդեն լինդան ճամփան Արդեն ռիսկ չեմ գարասել քեզի որ իսկական խելքը գլուխ մարդ այդելար այդ անգարանի որ ճամփայել էր եւ ավտոբուսի մեջ Երևանայ մեծ ավտոբուսները որ կան ամեն դղամարդ այլասկ այդ անասներում մեջ ինչը որ միդիկա երախաները տեսնել ինձ ճամփան ինձ կսպանեն ինձ ճամփան կողանան ինչ կուզեն թողնեն բայց պիտի հասնի երախաներս ոչ մեկում մարդ ոչ երախոսից չէր պատասխանել նման անչափեցի երախոսս որ մենք ոչ մեկ չի գապրի ինչեւ խոմսասնի խոմս չհասա ուրիշ դեղ հաստուցնձի անդեղ ուրիշ օտո արի սիգարեվորը հալեբեն դուրսելը ամենամեծ ռիսկն էր որ հալեբեն դուրսելը արդեն ելարն է արդեն անդեղ 1000 ժամ կարող գտնես ինձ իրենց ասախտոն որ ես մեջ ինքն կլիփանան գերտար որ նման ճամփան դարբերը սա մենք քեզի խոմս չեմ գնամցնել սիտունցի ճամփան Լիփարանի սահմանը ցկե ուր գուզես ցկե ես գուզղջա միան հանե ինչ գուզես դամ քեզի դղա մարտեն սա սեսա դղա մարտեն մազը սեսա հիմա գոքոցին սի գնստիմ ցերեդ բիդմերնի բիդաբրի ես կուկուրդեմ հետ գելեմ գուրսի բիդելեմ հասա անտեղ հասա սիրնցի միան ձաստերն արեք ադրեսը դվեք դունին ադրեսը դա արդեն զավակներունս կով հասեր էր երկու յետ ես Լիփանանեն Ետ դարձա որ տեսնեմ ես արդեն գրեթե 11 ամիս չէի տեսած երախաներուս այդ ռիսկը այդ վախը որ գար չես կնա ես Լիբանանի մեջ գտնամ արդեն հասել է պիտի երթամ հրաման արինք շեֆերեն սկեցինք եւ եկանք հոմս արդեն 10-15 օր են անդեղ մնացինք շատ հաջելի օր անցավ 3 ամիս իրենք ոնդերը դունվարցին քանի որ ճամփաները կոչել ոչ մեկ մարդ կրնա որ իդ հարեկ դառնալ մենք նպատակնից որ մի անջամփաները թող հանկիստ բացվեր որ կրնան իդ հարեկ դառնալ անշուշտ 3 ամիս վերջ որ մինչև ճամփաները բացվավ վերադարձին Հալեբ արդեն որ Հալեբ դարձանք իմ վարպետներս լուր չունեին որ ես Հալեբ հասարամ իրենք գիտեմ որ ես հոմսի մեջ եմ Ես Հալեբ դարձա որ իրենց հետ մնում այլևս վախը մեջս մնաց միասին Բարդիրոջ որ ճամփան ամը չգար զորքներ մինչև Հալեբ հասանք հաստատվանք մեջ այդ լուրը հասավ մեր վարպետին որ Հակոբը Հալեբն է որ ինքը պետք չէր այնտեղ Հալեբիշներ եւ մեզ արկելված է որ Հալեբ երթանք գլուխը ուզերեն դերևս երթաս կմատնես իրենք վարպետներուն վախը որ Հալեբ հասա դերևս խապեն դերևս Թրամով մեծ գումարներով թե որ վարպետները դուր են դերևս ձախեմ վարպետներուս մի քանի դոլարներով օրինակի համար Ադորա մարդ վարպետները սպաներին որ Հակոբ մեր հետ գործ չունես այլևս արդեն ադեսել են վերջներ տապարությունս սկսավ երկրորդ տապարություն դարաբանկը սկսավ անկորձություն Հալեբի վիճակը շատ վատ ստիպեցանք այլևս դեղեդեղ փոխադրվել քանի որ Դունան չի մնաց, դունը արդեն կետնի հավասար էր, որ մի երթաս ինչ վիդենես, երկու երեխայով, մնացինք 6 ամիս Լիբանանի մեջ, բայց Լիբանանի մեջ շատ դժվար է, Աբրուստը շատ սուղ քաղաք և սիրիացիներուն նեղություն դալով, շատ նեղություն դալով,
Ասինք իդ տաղանք աթրտի ներունդագը նստին կամ որ աստեղ ճարճարնպես։ Երկար ժամանակ անկորձ մնալով, երկար ժամանակ դեղի-դեղ փոխադրվել, վտանգ դունեն դուրս որ ես կամ մեկը որ պիտի ելեր իրար հետ կամփորվենք, որ չենք պիտի տեսնվենք կամ ոչ։ Այլևս մինչև այդ ձևաստիճան շատ դժվար։ Իսկական ռիսկ երեխաներս այո դպրոցի չզրգեցինք, դպրոց կար, հայկական մեր դպրոցները թեր դպրոց կար, բայց ռիսկ, շատ ռիսկ, դանել, փերել, արդյոք պիտի թերևս դունեն դուրսելես հրթիռը գիշնավոր։ Այդքան լալով միասին չզրգեցինք դպրոցները, բայց միջև երբ ոչ մի մարդ չգիտեր թե ասմադերազմը այսօր է վաղն է քանդարի է դադրելու ման չգար։ Հակոբի երբ գործեն գեցավ այդ դիպանան դարձանք 6 ամիս ես տղայիս հոգի բուժի դարի դա ասլման գնասել քրիչը զենք է ցերկը ամուսնաս դաշկինագը զենք է ինչ կփռնե տկարը որ բիդ ուդե զենքի ցևեր գներ դեմ հասա որ աչքը դեմ զարգավ կապուծուց ամեն խելքով որ ինքը զենք սորվիգով որ մեզ պաշտպանի աճա որ անցուց Շատ դժվար եղավ դղայս բարական մանավանդ դղաս շատ աստվավ Գիշերները օրինակ եմար քնացած կլար ինչև այսօր Հան չկար Մեի մնալ դերեն խինտի պես վազել, բայց ինքը անշուտ քնացած է Ցերկը զենք մեն արդեն քնացած վիճակի մեջ բադինգը զառնվեր, թե ուր գզառնվեր սեղանին, եթե հանդար դուրին միտանեն, դեղը քնացնենք, բայց երբ որ լիփանան կացինք, հոգեբուժ մգար, բացատրեցինք վիճակը, մի քանի անգամ, մի քանի ժամ հետը նստելով, 2 ամիս գրեթե շաբաթի 2 անգամ, այո, 3 ամիսի չափում էր։ Ինչև շտկեց իրեն Բարդ ոչ որ Ետ նորմալի դարձավ, բայց շատ օգնեցուց մեզ։ Աստվողը ասպատերազմի մեջ կրնամ ասել քեզի մենք ալ աստվան, բայց իբր երեխա, իբր բզդիկ դղասեր։ Քանի տարեկան էր։ 6 He was 6 at that time. Ժամանակ 6, այո 6 էր։ Հիմա արգարձես նորեն սկսավ գիշերները բորագոր Այո, հիմա ելաս նոր, ասի նորից, այս մեկ ամս շաբաթ եղավ ես ամեն Այս գիշեր ամսվա ընթացքին։ կարտնցնեմ ջուր խմցնեմ մամբա ծնծվիլ ունի չիգա քնացած ատա։ ինձ ես պամուչի արդու գարտանա դաստուն չդեսներ որ երաս ես պամուչի դեսա միջադես եթե իրեն չարտնամ կողը չերտամ վստահ եմ թուրը գպանա դուրս գել And նույնիսկ if ճիշեր որ չես իրեն ջուր խմցուցի շատ բաներ կա When did you finally decide to leave Aleppo after you went back? վերադառնալ եմ վերջ Հալեբ, երբ որոշեցիք որ վերջնական դուրս գաք։ Չեն ներողություն մենք լիբանանեն համայնք սկիզբը Համակույրի մեջ որ հոմսի մոդիկ է 2 ամիս բայց հայկական դպրոց չի ինձ չի գրծամա չի չափ հայկական դպրոց չի գա բզիկներս հայերեն չպիսորվին Իլան կեսապ նոր ազատագրված էր հոնկացինք 10 ամիս գրեթե 1 տարի անդեղ նստանք կեսապ կորս չի գա Հալեբ դարձանք մեկ շաբաթ վերջ մեր դամ վրա կլխնուս վրա հրթիռն ինգավ So Երևակայ է արխնտալուս կսանք արջա որ հավատա մահա տեսնելով հավատա երթում ունեմ որ ուղագի մահա թիմացնես էր բայց ինչ ասեմ քեզ վախ չի գար բայց խնդալ գար բայց ինչ խնդալ էր ինչի համար կխնդանք որ չեմ գիտեր որով դան մեջ հավաքվեցանք անգույն օրինակ դան անգույնը ասչափ դեղ ուղագի հավաքված էինք ուղագի հավաքված էինք ասան անշուշտ երեխաները մեջտեղ դրել էինք իրեն քույրն անգարթեր մեր դա իրեն զավակները վերի հարևաննից հրթիռները անցրևի վես ուղագի օրինակ մոդը մի քանի մետր է այո դու դան մեջն ես բայց դուրսն եք բայթի որ հավաքված ասան դե վերի ինգավ մեկ հատ սպասենք սկսանք վերջին ասի վերջինն է արդեն մեկ մյուսի մի չի դեսնա անպայման որ մինչև այդ բայց դիզաղին կոր կխնդանք հավատա անուն աստծո եթե մեկը ինձ պատմեք ասեմ դերևս դու չափազանցես կոր կամ ջոկեր բայց իրականությունը մենք ապրեցինք այդ ծևով դեպեց մոդավորապես 1 տարի ռիսկ
Չենք գիտեր քիշերը կնանանք արդեն քիշերը սկսել կեսօրի հետ քիշերները սկսել ռակետները միջև առավոտ չենք գիտեր թե առավոտ պիտի ոդկի ելենք կամ մեկը մյուսին պիտի տեսնենք ճիշտ այդ ծավալ գաբրենք այլևս դեմ հասանք որ վերջ կոնե մենք չենք սա երեխաներուն հանցանք ինչ նախքան դուրս ճամփորդելու մենք կարող չենք ժողովուրդը ընդհանրապես ճամփորդեց Եվրոպայի կողմերը կացին հոսուն բայց մենք այդ կարողությունը չունենք ունենք պատերազմի սկիզբին չի մտածեցինք որ դուրս ելենք բայց հիմա իբեկան որ գուզենք դուրս ելել եւ չի կարողացանք մնացինք այստեղ միջև որ այլևս եւ կգազմագերություն կար որ Հայաստան փոխադրելու կոնե ուր լա երթանք պասպորտանք են դուրս մացեվով Հայաստանի գա անցալ սեպտեմբեր երկին Հայաստանին եւ մնացինք Արցախ կմնայինք դե հիմա որ եղավ մի շաբաթ է որ փոխադրվել են դեպի ենք այստեղ So it's 2016 you moved to Armenia. What year did you first go to Lebanon? Երբ էր որ առաջին անգամ Լիբանան կացիկ եւ այդ ամոշտաս ամիսը Հակոբը առաջին որ Լիբանան հասավ փախավ 2013 1-1 մեկ իրեն փախցուցինք Լիբանան Թվականով իշել մեկ էր չի մորցվել 2013 օգոստոսի 4-ը Չերողություն հունիսի 11 էր բզիկները գրգեցի իրեն հունիս 13 որ դղայից ծնունդին օրն էր որ ես կսպասեմ որ հալի պետք է նշեմ ջամփան մնաց Do you know for sure what group it was that took your children? Գիտեք որ խմբավորումներ որ գազագերություն կամ որ գոմներ որ արավ ճիշտ անով այսինքն Հայաստան կալու չէ բաները Ջիփետ Նոսրան Ջիփետ Նոսրան Ջեշ الحر أحرار الشام Նոսրաներ نصران բայց իրենց առնողը նոսրաներ نصران How did you end up in Artsakh when you came? ինչպես որոշեցիք որ Արցախ գելի ապրեք մենք գյուղական կյանքը շատ սերով ենք գյուղական կյանքի հետ քանի որ մենք կեսապցի ենք գյուղական կյանքի կապարուն ենք ինձ սերով մեզ ասին որ իբր թե բիլի հողնան մշակեք անասուն ասի անի որ ցեր կյանքը շարունակվի այնտեղ մենք ալ այդ սերով ասենք Արցախ այդ հույսով Ադույսով երբ բերին մեզ այստեղ ոչ մեկ բան չկար մեզ թիմավորող չկար ուտագայինի մեջ մենք 4 ժամ առանցին որ մենք Հայաստան առաջի անգամ եկան մարդ չենք գիտեր 4 ժամ ուտագայինի մեջ մնալի հետ եկավ հորեղբորս տղան ինք այստեղ գնա ինքն էլ մեզի եկավ դասավորեց 4 օր Հայաստանի մի Երևանի մեջ մնացինք իդ կգացինք Ղարաբաղ Արցախ բայց այդ սազներեն այդ պայմանները որ իրենք ասին համաձայնեցան ոչ մեկը չի գալ ոչ մեկ եղավ 10 ամիս ճիշտ եւ ամենակարևոր գեդը որ Արցախի մեջ վստահ Լիբանանն ալնդարիկներ կա ներեք պետք խոսին բայց պետք է այլևս ժողովուրդը գիտնա Լիբանանն եկերեն ինքը մարդը մի քիչ անհանգիստ է չի գնա միան աչքերը շարժի մարմնի մեջ եւ տելևիզիոնը գուքարցեզի պես օրինակ մեկը պիտի նկարեր թե Սիրիահայեր որ պատերազմեն փախերն եկեր իբր հայրիկ կամ Արցախ պիտի ապրին Լիբանանցին կբերեն իբր սիրիացի հալեբեն փախող կխոսին պատմություն կհնարե թե ինքը ասվիժագի մեջ է որովհետև ինքը ռումպերուն տագերեն ասպես եղավ զենք շալգերեր գլուխը ուզված էր բզդիկ աղջիկ ունին ուղղակի գենամ ես այսպես կնայեի գորիրը թե մենք սիրիացի ենք աչապ անցուցի ես գեսը պատմողը չեմ ասի թուն ուրդերեն կհնարես կոր միան որ օգնությունը ստանա որովհետև Արցախի վարչագազմի երրորդ անձը իրենց շատ մտերիմ ընկերներ գուսակցականները իրար հետ այսինքն բիցե մեկ խոսքով իրեն օգնություն հասան որ իրեն պիտի ժշկեն եւ մենք որ իսկական պատերազմի փախերենք եւ երկու բզդիկ մեջտեղ ոչ մեկ օգնություն չստացանք այնտեղ մեզի ազդունը դվիկ դու ինձ ազդունը դվերես եւ կեդին նստեցրես ոչինչ կեդին նստերը մեզ կրնան վերջատուր քնել դու ինձ կորձ դուր երբ ես քեզի բարգի գտնեմ որ դուրսեն ամերիկային կանադային օգնություն կա որ իբր Արցախի ժողովրդին որ վարգեր բաժնվի ժողովուրդը ապրի դու ասի իմ ասկականն է ասի իմ ընկերս է դուք սիրիացի եք դուք այսպես եք շատ քեշ վատ
ցևով երկու անգամ վարգը չստացա մինչև դեռ մասա որ հիմա ինձ մեկը սեկարիկից դուրս կանեմ հակվելու պետ հակվածքից պետք չունեմ ասում եք դա պատով բզիկներս կառնեմ դուրս կելեմ որով դուրսի ժողովուրդը որ հայրենակցական են ասեն հայրենիք դրամ գղրգեն որ հայ ժողովուրդը չստանա որ ադրամի գնախնդրեմ ասիգա ասվի. Do you remember the name of the organization who told you they would give you the farm and land in Artsakh? Իշեք որ գազագերբություններ որ հալեբ ծեզի խոստացավ Արցախի մեջ չկա։ Անցը Գազագերբությունը կամ անց Արցախունդ Արցախ ֆոնդի գազམ་ագերբություններ առավել մեր միջնորդը որ գար շատ մեզի հարազատ մարդ էր բայց ինքն ներքինը չգիտեր ինքն էլ մեզի փանալին որ իրենց հետ միացուց որ մեզի թյուրությունը այստեղ կանք Ես Signal խապված վիճակի Ինձ մեջ։ գաբե պիտի հասնեմ Արցախ երթամ։ Սա ես մարդ կճանաչնամ կխոսի։ Մարդ չգիտե խոսի, ցա։ Ինչ պայմաններ տրվալ ստախոսություն։ Անասուն երևակայք դիդաղին գոր։ Երրորդ երեխատ պետք է անասուն մի հատ կով տանքնվեր։ Ես նստիմ սպասեմ չէ ասված երրորդ երեխան դանձի, ինչև ծնտապերեմ։ Նստիմ սպասեմ որ ինձ այդ մեկ կովը դաս։ Հողը եւ Դու սիրիացի ես, սիրիացին որն է, ես յան եմ, ատիկյան հայ եմ, ասուղերը որ կսեք որ հայերուն է, դվեք մշագենք, միսեր ես սուրիացի եմ, լիպանացի եմ, ես հայ եմ, իրավունք ունիմ։ Գազམ་ագերբողներուն իրենց մեծ գլուխ անդամներեն մեկը որ գար ինքն որ անդեղ դասավորեն գնեն որ Ձնողքս ինձ մե երկու ամիս ետքի եկան հալեբեն նորեն այդ պայմանով որ իրենց հոբի դրվի շուշտ է որ նույն պայմաններով իրենք աս գազམ་ագերբողները ռանձային Արցախ ֆոնդը անհանցը որ անդդանիկը որ հալեբեն մինչև իրենց կով Սիրիային մինչև իրենց կով դահասնի այն մեկ ընտանիքի $1200 որ տրամդան որ գնաս այդ 6 ամսվա գնաս տուն քեզի գլուխ բերել դե մենք ստացանք ես իբր իմ ընտանիքս Այս գրիվով ստացանք։ Տեսնես ինչ գրիվով հոգիս հանեցին այդ $1200 ինձ $1200 արավ միջև որ գրծած երկեն առնել մի քանի ամիսներու ընթացքին ծնողքս երբ եկան չի դեպի Եմ ինչև այսօրս After all these troubles with the organization, how did you manage to start any sort of life in Artsakh? And in what town were you in? Այս հիաստապություն եմ վերջը որ գազագերբությունը ցեզի խապեց պաստորեն դուք ինչպես կրծակ Արցախի մեջ ինչ կյանքով զբաղվեցաք եւ ուր գաբրեիք Արցախի մեջ Արցախի մեջ գաբրեինք Լաչին քյուրի մեջ Բերձոր մեզի դվին 4 բադ շատ վատ վիճակի մեջ դուն նաշ չունի ասենք ոչինչ ինչեւ որ խոստացված որ նոր դուներն ադի պիտի տան Արիավանի գները մնացինք ներողություն մնացինք այնտեղ 6 ամիս 7 ամիս 6 ամիս այդ դունի մեջ մնացինք ծնողքս հետս միասին Ու դե պետք է իրենց որ դուն դային ոչ հյուրանոց ընդունեցին ոչ միտեղ ստիպված իմ կովս դուն բերի անկորձ եկամուտ չունենք հետենից մի քանի կոպեկներ գար բայց մինչև երբ պիտի դիմանաս բայց այնցավ լինդային շատ ծերտ ընկերուհիմը որ ուներ երկրորդ մոր ադեր մի քիչ նորե մի քանի $100 գրտնավ ացեվով անցուցինք ծմերը բայց գրնամս էլ հավադա շատ քիշեն էլ բադայացավ շատ ուրեր բադայացավ որ ոչ մեկ բան չենք ելած մինչև հաջորդ օր Հիմա հույսով ենք որ Երևանի մեջ գնամ կորց գտնել Փոմանեք How did you move to Yerevan, or what finally made you decide to leave? Ինչպես որոշեցիք կամ ինչպես եղավ որ դա փոխվեցաք Երևան համբերանք չմնաց թիմանալիք չմնաց երեխաներուս ընտանեկան դաստիարակությունը գործվավ եկեղեցական դաստիարակությունը լման լրիվ գործվավ ուղագի դարձան ներեք սերուս անասուն դաստիարակություն չմնաց մենք աստծով չենք մտածած մենք եկեղեցի մեջ դպրոցական մեր հատուկ հայկական դաստիարակությունները ունենք բայց Արցախի մեջ լրիվ տարբեր
լրիվ դարբեր, ուղղակի կենթանի։ Դրա համար համբիրանք չեմ մնաց։ Մի դուժենք գամ ես ու գերտան չեմ գիտեմ, գամ զավակները մի դուժենք, կամ ասված գիտե ինչ, որ մեկ ճամփան գերտան։ Դրա համար հայտնի չէր, ասենք կամ նախքան Երևան, իդ կնայինք թե ինչ պիտի։ In these few weeks here, has anyone been helpful for your children or for you in Yerevan? Այս շաբաթներուն ընթացքում որ հոսեիք որևէ ծևի օգնություն եղավ ձեր զավակներուն կամ ձեզ Երևանի մեջ։ Ես արդեն Երևանի մեջ։ Երևանի մեջ նախքան Ավետարանչական եկեղեցին այնտեղ կաց դիմեցի ինձ 3 ամսվա դունի վարձպիտան, բայց ոչ լմա 60,000-ը 3 ամսվա։ Ատկից վերջ առաքելությունը նայինք իրենցին թե պիտի օգնեն։ Հոս հալիբ գազագերության նոր արձանագրվեցա։ Նայինք ինչպես կրնան օգնել, որ Շատ մեծ հույս։ քիչ օգնություն, քիչ մեզ մեկ կորց, անշուշտ մենք պիչինստինք օգնությունը մուրանք, մենք ապետի աշխատենք, բայց գրնակ ուզենք սկիզբը որ մենք կրնանք ոտքի գնալ։ Մենք ոտքի գնանք, որ կրնանք մենք մեզի նայել։ Բայց սկիզբը նետես ասանք դժվար է։ Երևանի մեջ չենսերը ավելի ենքան որ լերան կակատը որ նստել ենք այնտեղ միան լեր ոչ թե միան լերի կանկատ չէ բայց պայմանները որ մեզի դուք խոստացաք ադոմ չի դրվեցան լավ ինչն եմ ես կապված ես նստեմ հայրենիք ասելով գներեք ասելուս բայց աս գաբելս ինձի ոչ մի բան երեխաներս անուտի գցկել դա սամես համբերանքես վերջ արդեն վերջ պետք է որ Երևանի մեջ ավելի չենսը շատ է քաղաքի վերջավորության կորց կա ինձիալ իրենալ զավակներս ավելի լավ տաստիարակության դակ Ադիե որ ընդրեցինք Երևանը And you said your children were having a really hard time in Artsakh. Have there been any positives for them? Any changes coming to Yerevan or other things that you think will help them to adjust? Նշեցիք որ ձեր զավակները Արցախի մեջ բավական վատ անդրադարձավ Արցախի մեջ կյանքի իրենց վրա քալը Երևան գարձեք որ լավ անդրադարձավ կամ գտեսնեք որ կան բաներ որոնք լավ պիտի անդրադառնան լավ պիտի անդրադառնան Ես մեկ շաբթվա մեջ տասերագությունի փոխվով Սկացի որ լրիվ իրենց հոգեկանը փոխվեց նման գներես ցելուս մարդու տեսան քաղաք տեսան կյանքը որ գաբրին սկսան իրենք հիշեցին բաբա հիշես բաբ իրենք ադի հիշեցնելու սկսան արդեն ժամանակն էր արդեն բարդերազմի բանով 4 բադի մեջ բավդել էինք Արցախ եկանք լեր իրենց կյանքը լեզուն Երևանի լեզուն հայրեն որ խոսին ուղղակի մենք մեր հայերեն է հասկանան ցանդեղ լրիվ դարբեր է շես կերթե որ մոլորագին է գրում երեք օրինակի համար աղջիկից ծնունդին օրներ երեքեր Երևակա ինչ ուրախությամբ ինչ հաջողով գիտեմ մենք Երևան ենք քաղաքի մեջ ենք պետք է որ ծնունդը նշենք մանշուշտ է որ անդգարողությունը չունենք ծնունդը նշելու լենդաները սա կոնեմ գատո կեկ կոնե պիտի կեկ մասա բանանենք որ հաջողքը մնա սա դերասան մանգությունը ընիչու Եվ իրենք Վերջապես ինձ ինչ մանում ուրախություն դեսնես բա դու ինչու ես Արցախ տարիր սա ոսա մեր լավ չէ նայ ինչպես դա է դարձ դոնեցին երեխայի Երևակայի թե ինչ դարբերություն ան երեխան ինքնալս կած ճիշտ է I think you're maybe the strongest people I've ever met, but are there ways that you've found ways to cope with all the hard memories and the tough situations? Are there activities that are helpful or groups or friends? Դուք հավանաբար ամենազորավոր մարդիկն են քանտիված ենք բայց ամեն բարակայի կան միջոցառումներ կամ դեղեր որ գահաճախեք կամ ինչ որ ծև որ դուք ցեզի կօգնեք որ ձեր վրայեն թոթափեք այդ ամբողջ դժվարությունները որ ունեցաք տեսակ մեր սերով մեր սերով եւ մեր հույսով որ մեր երեխաները լավ պիտի լինեն Հավատակս եմ շատ մարդիկ շուշտ է որ մենք 13 տարին է որ մուսնացել ենք միշտ կսեմ եթե քեզպես մենք անդա որ մուսնալ գանեմ բայց մեր սերն է որ ասում եմ բան հաղթարելով թե ոչ ուրիշ մտածող շատ գիներգան գներեք ասելուս դգարամիտ որ պայմաններու դոգացող չի գա բայց փակտիոջ դղամարդու բեսեդս ցերկի դալով անշուշտ է որ սերն է սերի իր սերն է հետս կամբել ցերկի դալով դու որ գնան ոտքի գնում թե ոչ շատ դժվար Are there certain qualities that you think that you both possess that have helped you get through this, like personality traits?
Կան բնավորության քիզեր, որ ամենեգը ունիկ մեկը մյուսի մեջ կտեսնի, որ կգարձեք օգնեց աս ամբողջ թիմադրություն։ Օրինակ եմար դարբերություն իմ Բնավորության քիզեր, որ դուք իր մեջ կտեսնեք, որ կգարձեք, որ ադոնք են, որ ձեզ օգնեցին կամ դուք այո, օրինակ ես Հակոբին գնային չեք խեղդած ինձ։ Միշտ լսել որ ին կամ դրամա գնանք փամներ, ցերկի փամներնենք։ Ինքը ինձ գկաչալեր է։ Իր բնաստը որ ես օրինակ ուզում եմ աստեղ գալ արցանակել օգնության։ Հակոբին չսեր ինչ կնես որ։ Հանկիստս կա, դու հանկիստես նես հանկիստեն վստահ չի գա։ Ինք ինձ գոկնե որ աստծեով։ Իսկ իր բնաստը որ ազատ ցկած է ինձ, որտեվ գիտե որ սխալ չի գա։ Նախքան ամենամեծ վստահություն ունենք իրար անթիվ վերնակեր վստահություն։ Այդ վստահության հիման արաբել սերը յուքս որ սերը գաբելենք ադի որ մեզ ոդկի գեցուց։ Even with all the problems that you face in Armenia, do you feel at all that you've come back to a homeland, or it just feels like some other country? Ամբողջ դժվարություններով անթերց որ դուք մեջ են անցակ Հայաստանի մեջ եւ Արցախի մեջ դուք դեռ գսկակ որ դուք հայրենիք վերադարձած եք թե ձեզի համար օդար երկրի ուրիշ երկիր մի եկած եք Արցախի մեջ օդար երկիր էր Երևան ոչ Երևան տարբեր էր Երևանի մեջ միշտ տարբեր է եւ Երևանա ես մի քանի օր եկել եմ ինքնից մի առաջ եկա Լմանոկիգանը տարբեր էր Լմանոկիգանը շուտը որ մարդու երեսին օրինակ եմ շատ ուրախ եմ ցեզ մոտ նստել Երևանայի աս նստելս խոսակցությունս մորնալու սկսեր են արդեն կփավի որ մարդ նստել քեզ մտիկ կնի որ մարդ փավի որ ցավդ կա հասկանա որ ուն չի գա դի գործը ո՞ն նստելենք այսօր ինչ պիտի ուտենք ինչպես պիտի դենք ինչ պիտի անենք վաղադի ինչպես միշտ աս հարցման նշանը կա Այստեղ սկսանք այլևս փոխվել դունեն դուրս եկել վաղ ժամաթրվեր եմ այսօր ում երտամ այսօր ասի փոխեց քեզ դեռ ավելի լավ գլա որ սկսենք կորձի արդեն դարվարն է վերջած Ասի իմ եւ քո մտածումն է այսպես բայց մաման ու քուրը քույրը ես հետս արդեն իմ մայրս կա մորակույրս կա չեմ ուզել մայրս 72 տարեկան մորակույրս մայրս 75 մորակույրս 82 արաբել ինձ մի ավելի փոքր քույր ունեմ Անոնք եթարնալ ուզեն որ Խարչան վերջ համոզելը շատ դժվար է քանի գիտես գարիկավորգին անգարելի է որ գնամ համոզել մի դիթարնալ Բայց գարիկ չի գանթանալու չենք And how about yourselves in the next 5 years? Do you plan to be here or do you want to move somewhere else? Իսկ կախված 5 տարվա հետ ուզեք հոսունալ թե ուզեք տեղափոխվել իրականությունը ասեմ քեզ մեր ծրագիրը չէ որ Թերենք, բայց կոնե մարդու մեսի կապրենք, հավատա, խաղաղության մեջ ապրենք, անշուտ խաղաղություն գա, բայց խաղաղություն գա, մյուս կոմունիտե կոր չի ապրի, չի կրնամ, ես գինես երեխաներս, կոնե այդ մագարտագին ապրեցնեմ, անշուտ տեղով դինայմ ուրիշ տեղ։ Ասիկնետ ես պիտի աշխատիմ, միան ես և ինք աշխատիմ, որ միան դունի բարձք հասցնենք, Դիշտ սազիվ ես, եթե պիտի քիշը արդու պիտի ելնեմ, իրգուն պիտի կամ, լայես լայինք, Հազիվ միան թե դունի վարձ պիտի վճարեմ, հոսանք ասի ադի և բան չգա, օրինակ եմ, եթե ադի պիտի որ չէ, նախնդրենի, որ ետ թարնամ կամ ուրիշ տեղ երդում։ մեր վախը մեկ դունի բարձկը չի գդրել միությունով։ Հիմա դժվարությունը դունի վարձքն է, որ արդեն քեզ գխան կարևոր։ Դունի վարձքն է, որ արդեն թեր կոր չեմ կնած, անշուշտ որ թեր բանը չի գա մեջտեղ, աչքդ բացկուց արդեն ամիս եղավ, դանդերը վարձքը պիտի պահանջել։ Մեկ արաբել մեկ արդեն պիտի չի գնաս, հազիվ մեկը պիտի կոցես, հետևե մույսը պիտի հասնի, պիտի չի կարող ասես։ Now, everything that's happened, and in retrospect, if you could have done anything differently, would you have? Is there any decision you made that you would have made differently? Հիմա որ ամեն ինչ արդեն անցած է, ինչ որ եղած է, յետև նայելով կան որոշումներ, կան քայլեր, որ արած եք, որ ուրիշ ձև ուզեիք արած լալ։ Մեկ բան, որ Լիբանանի մեջ եղած ադենս, հանկիստ եղած ադենս էր անշուշտ, բադերազմի շրջանին էր, արիթի եղավ պետք էր որ դուրս ճամպել, թե բզիկներս արնեի, ինս արնեի երթայր,
բայց ես չընդունեցի։ Ուրեմն ասովա խաղ Միշտ հույսով էինք, որ մի քանի ամիս, կալամիս, Ավելի կանդալի, կամփ։ արդեն անաբիլի երթալի վադի գնաց։ Ադիեր զղջացած բանս, թե ոչ մեկ բան։ Do you plan to, here in Armenia now, enroll your kids in school this fall? And are you looking forward to raising them here and starting a new life here? Իսկ Երևանի մեջ հիմա որ շուտով դպրոցները պիտի սկսին անամբերը կամ սպասեք կորադոր որ բզիկներուն դրգեք դպրոց եւ իրենց հոստաստիարը of course Շատ աջուկով եւ ուրախությամբ։ Արձանակրեցի դպրոցը։ Ադի ամենաառաջն է։ Դու եթե պիտի ստուգես, գրնաս երեխաներս ստուգել, թե ուրախություն մի քանի դեպի դպրոցի միջեր տանք։ Այստեղ։ Որով անդեղ հոգեգանին հոգնավ, տասադում որ պետք է երեխային հետ լավ վարվի, ինքը իմ դուս գնա օդար է գիտես որ չգիտեր որ լեզուդ լման համարցակ խոսի, նախքան դու հայերեն չես խոսի, որ ինքը հայերեն խոսի։ Թունձույլես, թունձույլ դրաս սկսավ օրորտին պատասխանի։ Ինձի ձույլ չես կրնարսել։ Քնագնադան կսա որ Սիրիայից բերած եմ, դնորենին կովնեսավ քնագարտան այդ նիշերս ինչ է, վերջ եկուր ինձի ձույլս է։ Դրաս որ մերկով մենք գիտեմ որ տասադուն է պետք է հարկանքով։ Դրաս սկսավ պատասխանդան։ Չընտուներ որ ես ձույլ չեմ նստի որ ինքը չգիտեր բացատրել ես ձույլ չեմ ճիշտ է Յետքը թեպը բադայցա ռուսերեն բարոնը որ ռուսերեն լեզուն դա եկա ձեր վիկենին դրայս նախատասություն ու ադի նախատասություն լավ աստան այ պենքի մը պիտի սորվի չէ ռուսերեն ալֆաբետը պետք է սովի ռուսերեն չգիտեր ասի լրիվ պիտի սովորես թե ոչ զերո ես երկուս դրան դունի ամբուլավոր Ինչ կա, սա այսպես ասես շատ անօքե։ Հաջորդ օրը կացինք արաբերեն արաբերեն շարադրություն, սիտունասի ինձ պիտի գարտաս, դղաս լման քիրքը քեզի գարտա։ Դու ինձ միանաս արաբերեն երկու դողը գարտա, նայեմ թե ինչպես է ռուսերենը։ Նոր երեխա, իրեն պիտի սովորեց այպինքին ռուսերենը պիտի սովորեցնես, որ կարողանան դղան կյանքը շարունակել, դպրոցը շարունակել։ Եկել է շարադրություն ու դաս ռուսերենի Առաջին անգամն էր Հայաստան ասավ գիծա որ ռուսերեն լեզու կա։ Դու ես որ ասի պիտի գարտաս, պիտի քրես, պիտի սորվեցնես որ սորվի չէ։ Դելա հրամի արաբերենը գարտանային։ Are there any last things that you want somebody listening to this to know about yourselves or about Syrian Armenians? Գա բանը որ վերջին բանը որ ուզեք ավելցնել որ ուզեք լսողները գիտնանցել մասին կամ սուրիայերուն մասին ընդհանրապես Ադու բանը չկա, բայց ասված բայ երեխաները ասված բայ մեր հայացքը հերիք վերջ Is there anything that you said that you want us to take out of the Գա որևէ բան որ սիկ որ ուզեք դուրս բերվի հարցազրույցին որևէ միտք որ հայտարարեցիք որ չեք ուզեր մնա Պամ ոտ պետք ոչ մի բան դուք չչնչի Եվ մանավանդ ասա Արցախ ֆոնդին Այո Չէ, չնչելու համար ոչ մեկ բան եմ վախ ունիմ, ոչ մեկ անձ է վախ ունիմ, պատրաստ եմ։